Öyle sirel de var ne cehdes kırk insan böyle. Minç vidyan ditel arak içe gev sakme kalmış koçak ivren. De inç skısat seyik. Yerp kalkanlıkın kalısı yere bak. Ուշադրություն, մարտի 31-ին 4-ից 7-ի օրը ժամը 4-ին Սանտա-Ֆե սրճարանի դիմաց կկայանա իմ ֆան հանդիպումը։ Ամերիկայից վերել եմ նվերն, որպեսզի բաժանեմ ձեզ իմ սիրելի հետևորդներ, նաև այդ օրը լինելու է անակնկալ ձեզ համար։ Այժմ դուք դիտում եք անակնկալ վիդեոներից համար առաջինը, եւս մեկ անակնկալ վիդեո է ճիշտ ասած սպասվում, բայց դրա մասին խոսենք մի փոքր ուշ։ Այո, դուք ճիշտ հասկացաք, ես այսօր գալիս եմ Հայաստան։ Ժողովուրդ ուղղակի չեք պատկերացնի, թե ինչքան սպասել այսօրվա, ես Հայաստանում չեմ եղել արդեն մի տարի 7 ամիս, կարոտս ուղղակի սահմաններ չունի, անչափ կարոտել եմ հարազատներիս, ընկերներիս եւ ամենակարևոր Երևանն եմ ահավոր կարոտել, չեմ ամբերում երբեմ հասնելու, ահավոր շատ եմ սպասել այսօրվան։ Գալիս եմ Հայաստան մի քանի նպատակով, որոշ գործեր ունեմ անելու եւ ամենակարևորը անելու եմ մի հատ մեծ ֆան հանդիպում ձեզ հետ իմ սիրելի բաժանորդներ։ Ուրեմն հետս վերցրել եմ երկու ճամպրուկ, բայց մի ճամպրուկի մեջ ձեզ համար նվերներ, հա։ Հիշում եք, որ ամիսներ առաջ պահեստ էի գնել, այդ պահեստի իրերից վերում եմ հետս Հայաստան, որպեսզի ֆան հանդիպման ժամանակ բաժանեմ ձեզ իմ սիրելի հետևորդներ։ Ուշադրություն, մարտի 31-ին 4-ից 7-ի օրը ժամը 4-ին Սանտա-Ֆե սրճարանի դիմաց կկայանա իմ ֆան հանդիպումը։ Սանտա-Ֆե սրճարանը գտնվում է Կասկադի դիմաց, հենց Թամանյանի արձանի արջը։ Մի խոսքով հաստատ շատ հեշտ կգտնեք։ Մեկ անգամ եմ կգնում ամսի 31-ին 4-ից 7-ի օրը ժամը 4-ին կհանդիպենք Սանտա-Ֆե սրճարանի մոտ։ Ամերիկայից վերել եմ նվերներ, որպեսզի բաժանեմ ձեզ իմ սիրելի հետևորդներ, նաև այդ օրը լինելու է անակնկալ ձեզ համար, այնպես որ կսպասեմ բոլորիդ հենց այստեղ։ Համարգելնես մոռացան նշեմ, մուտքն ազատ է, այնպես որ հանգիստ եկեք, բայց չմոռանաք գրել դիմակներ։ Իսկ այսօր մեզ սպասում է մի հատ հետաքրքիր բլոգ, ես կնկարեմ ամբողջ ճանապարհը, թե ինչպես եմ գնում Հայաստան, նաև ժողովուրդ ոչ մեկ իմ հարազատներից չգիտի, որ գնում եմ Հայաստան։ Ես անակնկալ եմ անել, պատկերացնում եք, գնում եմ դուրս ծեծում եմ, մեկ է տատին ու պապին բացվում ու տերում եմ, որ ես Հայաստանում եմ։ Իսկ դուք ինչ կլինեք այդքանից հետո։ Ուղի 2 տարի չեն դասել հարազատներս ինձ ու առանց զուշացնել գնում եմ Հայաստան։ Իսկ հիմա այս վիդեոն ահավոր հետաքրքիր լինելու, ինչի՞ վերջ մնացեք ինձ հետ, տեսնենք իմ հարազատների ռեակցիան ոնց է լինելու։ Ասեմ, որ այս անգամ Ամերիկայից Հայաստան թռնում եմ միայնակ, եւ ասեմ, որ թռիչքը տևել է ուղի 20 ժամ։ Ճիշտ ահավոր դժվարանելու այդ 20 ժամը, ահավոր դանդաղ անցնում ինքնաթիռի մեջ ժամանակը, բայց ես ցտում եմ, որ այսօր մեզ սպասում է շատ հետաքրքիր եւ ինչպես միշտ տարբեր վլոգ, այնպես որ ինչի՞ վերջ մնացեք ինձ հետ, հաստատ չեք փոշմանի։ Ես կարծես դիցին թե ինչ կա բայոսակիս մեջ, ապեն քայլում ենք դիցին նստենք ինքնաթիռ։ Լուրջ եմ ասում այս բառերը, ինձ ուրախությամբ եմ ասում, քանի որ ահավոր շատ եմ սպասել այսօրվան։ Այո, վերջ արդեն մտնում եմ ինքնաթիռ։ Ես արդեն մտա ինքնաթիռ։ Մենաս տեղավորվենք։ Այս ինձ մեծ ինքնաթիռով ենք գնում։ Ես արդեն նստած եմ, քնքեմ դիմացս այսպեսի տեսարանը։ Այստեղով կարող ենք նայել ինքնաթիռի վրայի տեսախցիկները։ Մի քանի րոպեից ինքնաթիռը թռնում է, իսկ այս տեսախցիկով կարող ես նայել հենց քո ինքնաթիռին, թե ինչպես է թռնում ինքնաթիռը։ Անկեղծ ասած չեմ սիրում ինքնաթիռով երկար ճանապարհ գնալ, քանի որ ահավոր գլխացավեր է լինում մոտս, ու հենց այս պահին մի փոքր գլխացավ կա մոտս, մոռացել եմ հետս դեղ վերցնեմ գլխացավի, մի խոսքով խնդրում եմ մենակ գլխացավը չսկսի ճանապարհին, թե չէ մնացած ամեն ինչ ընդդիր։ Ասեմ ձեզ, որ ինքնաթիռը համարի ամբողջովին դատարկ է, ես հանգիստ կարող եմ գնալ ճանապարհին այս 3 նստարանի վրա, ու այսօր տերես փոփեցի պատուհանի մոտ, որպեսզի հնարավորինս հետաքրքիր կադր նկարեմ ձեզ համար։ Ահայի ոկյանոսը։ Ուրեմն ինձ այս ձեզ խորհուրդ, ես նստեք ինքնաթիռ, մի անգամից վերցեք նոմադի սոթ, սա ամենալավն է օդի մեջ, շատ հաճելի է, ուստեր ասեմ ձեզ շատ ամոր բաներ տալիս, պեշենի է, բայց չիպսի համոմամ։ Ուրեմն այսօր բերեցի ուտելիքը, երկու ընտրություն կար, հավ եւ տավարի միս, ես ինձ տավարի միս։ Հիմա գուցե որ իմ տպավորություններով ձեզ հետ կկիսվեմ, տեսնենք արդյոք այս անգամ ուտելիքը համեղա թե ոչ։ Ուրեմն այսօր բացեցի կարտոֆիլա, հակը միս, եկեք փորձենք, ասեմ ձեզ վատը չէ։ Այստեղ շոկոլադից պուդինգ կա, ահավոր համով էր ժողովում։ Արջևում դեռ կա 15 ժամ, պատկերացնում եք այդքան պետք է զուտ այսպես նստենք ու բան չանենք։ Շատ զբաղվելու բան էր, կան օրինակ խաղ է խաղում, բայց լուրջ եմ ասում, շատ ձանձրալի է այս ամեն ինչը։ Միշտ ցենց է, ինքնաթիռ ես ժամանակը շատ դանդաղ անցնում, բայց դե պետք է դիմանաս։
ես ժամային ֆիլմատերի մեջ եմ։ Այստեղ մի հատ ֆիլմ դա, որը շատ-շատ եմ ուզում դիտել, ու գիտեք որ ֆիլմն է դա։ Հենց հիմա ես նայելու եմ ես վերջին դուսեկած Ջոկերը, դատրաս չէի նայել, ու ինձ թվում է պես ժամանակն ավելի արագ կան։ Ուրեմն այստեղ նայեց ֆիլմը ժողովը, ասել որ չափից դուրս խորին ծանր ֆիլմեր, եթե տարիքով մեծ եք, ապա անպայման դիտեք այս ֆիլմը, իսկապես շատ լավ ֆիլմ էր։ Ուրեմն այստեղ նայեք, թե ինչ տեսարան է պատուհանից բացվում, դրսում լուսաբացա ու իսկապես այս տեսարանը ուղղակի հրաշքա։ Ուրեմն այստեղ մեզ բաժանեցին պիցաներ, հա ժողովուրդ սա պիցա, երկիք մի հատ բացենք ու փորձենք։ Ես որ բաթը չէ, ուղղակի հասը շատ հաստատ։ Տոմատը սովորը բարդալի է։ Ժամանակը շատ քնեցի ու դա սրատնացա։ Ուղիղ 15 ժամային ճոթում ենք, իսկ թրիշկի ավարտին մնացել է 1 ժամ 20 րոպե։ Հենց իշնի այս ինքնաթիռը պետք է մոտավորապես 2 ժամ սպասենք ուրիշ օդանավարտանում, այնուհետև կնստենք վերջին ինքնաթիռը եւ կգնանք դեպի Երևան։ Ընդամենը 5 րոպե մնաց եւ վերջնենք արդեն կլինենք Դոհա քաղաքում։ Հատիրնի շատ, հիմա այս օդանավակայանում կսպասենք 2 ժամ, այն ու հետը կթրնենք դեպի Երևան։ Վերջապես արդեն ես են գալիս, մտնում ենք վերջին ինքնաթիռը և ուղիղ 3 ժամից ես կլինեմ Երևանում, ինչքան է սպասել ես բայն դու ուղղակի չէ պատկերացնի։ Սա մեկ օդանավակայանից մի փոքր հարմար չեղա, որ նկարեմ, գնացի թեստ հազարի կոവിഡ്ի բան, մի խոսքով դες խառը պատմություններ, ու մեկ անգամ էլ եմ ուզում կրկնել իմ հարազատներից արգելիներից ոչ ոք չգիտի, որ ես եկել եմ Հայաստան, մենակ իմ հոբարը գիտի, ու առաջին մարդը, ում անակնկարեմ անելու, դա իմ տատիկն է, գնացինք Վարդեր գնացին, որպեսզի տատիկիս անակնկարանեմ, ուրեմն հոբարս տատին է, ասել գնացել եմ վեճ դիմավորը, հետո վեճից շատ էս կամ Այո, ես շատ եկ հավատել, զավին հուրջը մասում եմ, որ դուք է տեսակ բլոգի մեջ, որ իչա ոնց էի հուզվել, կարոտի սուղակի սահմաններ չկար ու ես անհամբեր եմ շատ եմ սպասում են օրվան, որ ֆանանդիպման ժամանակ տեսնեմ ձեզ և բաժանեմ ձեզ նվերներ։ Մի խոսքով հիմա կգնանք և տատիկին կանենք առակ ընկալ, ես արդեն պատկերացնում եմ տատիի վիճակը, որին ստեղնա տուն եմ մտնում, բա դուք ուղակի պատկերացնում եք, դու նարսակի արդ Վալերիանկա հետը, այի լուրջ եմ ասում եմ, կատակ չվան, իսկականից, տունը չկա։ Ես 2 տարիա չեմ եղել Հայաստան, շատ-շատ բաներ եմ մոռացել Հայաստանում ոնց էր, օրինակ հոսերը ու լադոկները, հիմա ես լիքը հոսեր ու լադոկները, լուրջ եմ ասում, Ամերիկայից հետո շատ անսովոր է, ու տենց շատ ու շատ բաներ, օրինակ էլ ինչ է։ Ես նստեցի ավտոմ, ու դեցայս ռեմերս գցեմ, արդեն ասես, հալա քեզ գցում, նորմալ է։ Լուրջ եմ ասում, այդ էլ եմ մոռացել, որ այդտեղ նորմալ է որ դա։ Ես քսում, ճիշտ ադամ նորմալ չի, բոլորը գցեք ռեմեն, բայց լուրջ եմ ասում, Ամերիկայից հետո շատ-շատ բաներ ինձ մոտ անսովոր է։ Փասանք արդյուսեր անջատի տատին չտեղնա ինձ։ Առաջին օրն այն ինչ Երևանում եմ դուրս եմ եկել միանգամից Կասկադ, որ ճիշտ ասեմ, հենց նոր անձրև էր գալիս, հենց միացրեցի, որ նկարեմ վիդեոն, միանգամից անձրևը կտրվեց ու արևը դուրս եկավ, այսօր մինչև երեկո որոշել եմ անցկացնել քաղաքի կենտրոնում, կհանդիպեմ ընկերներիս կարոտես կառնեմ, նաև մանկական Երևանով այս տեսարանի համար ուղղակի գժվում եմ, իմ ամենասիրած տեղն է այս քաղաքի մեջ, ուրեմն որ եկել էի Կասկադ, ներքևից էի նկարում, ներքևում ընդհատեցին վիդեոն, Երևանում եմ դուրս եմ եկել միանգամից Կասկադ, որ ճիշտ ասեմ, հենց նոր անձրև էր գալիս, հենց միացրեցի, որ նկարեմ վիդեոն, միանգամից անձրևը կտրվեց ու արևը դուրս եկավ, այսօր մինչև երեկո որոշել եմ անցկացնել քաղաքի կենտրոնում, կհանդիպեմ ընկերներիս կարոտես կառնեմ, նաև մանկական Երևանով այս տեսարանի համար ուղղակի գժվում եմ, իմ ամենասիրած տեղն է այս քաղաքի մեջ, ուրեմն որ եկել էի Կասկադ, ներքևից էի նկարում, ներքևում ընդհատեցին վիդեոն, ասեցին պետք է դինաս թույլատվություն վերցնես, դրա համար վարձ
Հիմա սպասում եմ, պետք է անգերս գա, մի փոքր բան կգանք, այդ դիպի մեծ է կարոտես, չեմ կարում խոսամ, ուզում եմ այսից ամբերջ նայեմ շենքերին, պատերին, լուրջ եմ ասում, այդքան կարոտել եմ ես երկու տարվա մեջ, շրաֆել է անգեղծ ասա, դու ինձ կարոտել ես, ես է քեզ չի կարոտախվես, դե կտեսնվենք, դավայ, դեմ, ես կոմի վրա ինչ սա երկրորդ օրն է ինչ ես Հայաստանում եմ, այժմ եկել եմ ֆան հանդիպման համար մի հատ նկար անեմ, որպեսզի իմ հետ այս սիրուն պլակատ դնեմ, այս պահին ես գտնվում եմ One Shoot Photo Studio-ում, հիմա կսկսենք նկարվելը և դուք կտեսնեք թե ոնց է ընթանում. Ավարտեցի նկարահանումները, հիմա պետք է մի հատ տեղ գնամ, ու քանի որ ես առողջ ապրելակերպի կողմնակից եմ, այդտեղ գնամ հեծանիվով, ես միանշանակ օգտվեմ Երևան Ride-ի հեծանիվներից, քանի որ դրանք իսկապես շատ հարմար են ինձ համար, եկեք բացենք Երևան Ride-ի application-ը, այնուհետև սեղմում ենք այստեղ, և սկանավորում ենք հեծանիվի վրայի այս QR կոդը. Ահա եւ վերջ, արդեն կարող եմ վարել Երևան Ride-ի այս հարմարավետ հեծանիվը. Դենց իրել տվորդներ այսօրվա համար պատրասել է այսքանը, ով կար կոմենդի հետևորդներ թող տնի լայքեր, դե ինչ ստեսություն։